Ես բազմաթիվ տեղեկություններ ունեմ, որ այն գումարները, որոնք հավաքվել են, դեռ վերադարձվել, բայց կան նաև դեպոզիտներ ազատել, որտեղ այդ գումարները հավաքվում են, ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ յուրաքանչյուր դեպքով տվյալները հանձնել եմ իրավապահ մարմիններին, երեք Մարասիբյանի հետ եմ խոսել այս հարցով և հորդորում եմ ուսուցիչներին, տնօրեններին, որոնք նման գործունեությամբ են զբաղվում, վերջնան Հայաստանի իրավիճակ է փոխվել և այլևս դրամահավաքն է խստի խարժվում։ Նկատողություններ արել եք տնօրեններին կամ անում եք կարող եք ասել կամ ժամկետների մեջ է չեմ տեղավորվել, այսինքն նման գործընթաց դեռ չկա։ Պարոն նախարար, Բուհերի կառավարման խորհրդներում բոլորը հիմնականում ՀՀԿ-ական են, ինչպես եք այս հարցը լուծելու։ Նաև գիտեք, բարձրագույն կրթության մասին օրենքն է հիմա քննարկվում, մենք ուզում ենք, որպեսզի այդ օրենքը օր առաջ ընդունվի, որ այդ խնդիրը դուրս գա օրակարգից։ Գիտեք, բարձրագույն կրթության մասին օրենքը, որ բերել էին, պետական պաշտոնյաները իրանք չէին ունենալու տեղ զբաղեցնել խորհրդներում, բայց դեկտեմբերի վերջին մի փոփոխությամբ Սերժ Սարգսյանի հրահանգով դա փոխվեց, 1-2 պաշտոնյա կարող էին այնուամենայնիվ տեղ զբաղեցնել Բուհերի խորհրդներում, հիմա մենք պետք է դա էլ փոխենք, որպեսզի որևէ պաշտոնյա, որևէ քաղաքական գործիչ այլևս տեղ չունենա Բուհերի խորհրդներում, և Բուհերը առավելագույնս լինեն ինքնավար և ակադեմիական ազատություն է դրան շտուժեն։ Սերժ Սարգսյանը, Գալուստ Սահակյանը մնում են կողք։ Նման գործընթացներ կան, մենք առանձին բոլոր Բուհերի հետ կապված խնդիրներ ուսումնասիրում ենք։ Ես հիմա չեմ ցանկանա որևէ կոնկրետ Բուհերի հետ կապված կարծիք հայտնել, դա կոմպլեքս խնդիր է, որը կարծում եմ կլուծվի օրենքի փոփոխությամբ։